Կին ծածկում է, որ պետի հաջողություն ունենա։ Ես ժողովրդին մի քիչ տուրք տվեցի, որ ժողովրդը ինձանից երկեր էր պահանջում, այդ երկերը, նամակները, ու ես չէի կարողանում դրանք մերժեի բանանեի, այդ էր պատճառը, հետո մի քիչ էլ խմբի մեջ նոր անդամ կար, որ ոչ մի փորձ չէր արված հետը բաս գիտարիստը, որ այստեղ էր Վարդան, հա, որ ոչ մի փորձ չէր արված հետը, մի քիչ էլ խանգարեց, դրա համար մի քիչ ավելի շատ օգտվեցինք հին այդ սիրված երկերից բաներին, շատ պիտի լիներ ավելի, բայց սենց ստացվեց, կարծում եմ, այսինքն հանդիսատեսը թող ուսախապ չլինի, որ արդեն համբուրջանը կցանկը սպառվեց, ուղղակի այդ օրը ես էլ զգացի, ես տեսա խցիկով այնտեղ շրջում էի, ես էլ զգացի, որ հանդիսատեսը ինքն է պատվիրում, կարծես թե համերգը ստացվեց պատվերով համերգ, նամակներով խնդրում էին այս կամ մյուս երգը։ Լավ, Հարութ, էլ ինչ ունես ավելացնելու, եթե ունես որևէ բան, եթե ոչ, ես քեզ ունեմ բան ասելու։ Ավելացնելու, ասեմ, որ մեր ձայնագրությունն է դուրս գալիս, որ շուտով շուկա կիշնի, ու մի հատ ձայնագրություն, որ վերջի 2-3 ամսվա մեջ լավ բարեկամացանք Ռուբեն Աղվերջյանի հետ, իր երկերից բաղկացած մի հատ ձայնասկավառակ պետք է դուրս գա, որ մի երեսը ինքն է երգում լրի, մի երեսը ես, հիանալի պատրաստությունը, հիանալի երկերը ամբողջ գունավորված, ռանժիրով կայեղած և ինչպես նաև ակուստիկ գիտարները, որ շուտով լույս կտեսնի։ Հիմա քո հարցը ուրիշ ինչ ունես ասելու, ասա պատասխանեմ, Արտո ջան։ Արտո ջան, այստեղ ես խնդրեցի իմ ընկերը Մարտինը եկավ, ինչու՞ ես Մարտին, ինչ է։ Շատ լավ, իր արդ ենք սովորել։ Գիտար խնդրեցի որ բերի, որ նվակես, կնվակես։ Ինչի՞ չեմ նվակի։ Այ հիմա կնվակի։ Հենց հիմա մի անգամից սենց ձայնագրվի։ Հա, ինչպես ասում են ֆրանսացիները դիրեկտը, այսինքն ամերիկացիները ինչ, ուղիղ, հա։ Շնորհակալություն Մարտին։ Իսկ այդ ընթացքում մեզ նկարում է նկարիչ, ներեցեք ձեր ազգանը ինչպես էր։ Մարտիրոս Պետրոսյանն էլ թող մեզ նկարի։ Արտո ջան, դու մի քիչ առաջ ասիր, որ 91-ին նեղացել ես ինձ, արի ես հարցը դզենք, վերջացնենք, որ այդ պահը ինչ էլ, ես քեզ 1, ես 2, ես 3, ես 4, արմելիկ տալիկ էլ ունենք ապեր։ Շնորհակալ եմ, Հարութ, այս բոլոր պնակներն են։ Չէ, բոլորը ձայնապնակները, կոմպակտ դիսկերը, շնորհակալություն, ես էլ միկրոֆոնը սրա վրա կդնեմ, դու էլ կերգես ինձ։ Եղավ։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Խնդրեմ։ Al gitar imen geris
իսկական, իմ ընկեր իսկական, իմ ընկեր իսկական, երբ իջնում է օգուս, անթափանց մթություն, երբ թվում է թե վերջ, էլ չկա փրկություն, հեշտակներն են փոքրում, գովոսկել արերից, լույս տալիս խավարում, ու գորջում են կրկինա, գիտար-գիտար սերնագից լարկան, ալ գիտար-գիտար մենք ես կական, ալ գիտար-գիտար սերտագից բարկան, ալ գիտար-գիտար մենք ես կական, իմ ընկեր իսկական, իմ ընկեր իսկական. Լավներ, Հարութ, ես գիտեմ իհարկե դա ում երգն է, բայց ուզում եմ, որ դու ասես հեռուստադիտողին։ Երգը Ռուբեն Աղվերդյանի երգն է, որ գրված է սրանից 7-8 տարի առաջ, մեր տանը նստած խմում էինք, իրար հետ խոսում էինք, շելով անցյալը, ասեց մի հատ երգ ունեմ, որ չեմ ձայնը արել, գրել եմ ու չեմ երգել, ու մի անգամից երգեց, ասեց էս երգը քոննա, դու ես երգել, չի կատարվե ոչ մի անգամ, նոր ձայնագրության մեջ պիտի լինի էս երգը։ Հարութ, իսկ հիշում ես այն օրերը։ Հիշենք այս երկը նվիրված իսկապես ընկերության Մանդագունյանի երկն երկեմ լսենք։ Հեռացած ընկերն է հավերժած ածուշ է երազներ միջի դուք բարի աչքեր, ժայրերին ես գնած, այն կողմը անդում, ինձ հետեք սիրելի հեռացած ընկերներ, ինչպես մոռանալ հոգին է ձեր բարի, իմ կյանքն եք դուք եղել ամեն, ամեն արյան, թռչում է ես մտքով օրերն է, ինչ կապցրեք սիրելի հեռացած ընկերներ, երգում է այս երգս ափսոսանք սրտում, ախ ինչքան դժվար է ընկեր, ընկեր գտնել, բայց ծանրեք, շատ ծանրեք, ընկեր կուրսնել, ինչ կացրեք հեռացած սիրելի հեռացած
է դուրս չէ։ Երանի է դուրս։ Ինչ, արի ուրախ լադի վրա վերջացնենք մեր այսօրվա հանդիպումը։ Արի ցանկանանք քեզ երկար տարիների առողջ կյանք, ստեղծագործական, ինչպես միշտ ասում են, չկորչես կյանքի այդ հորձանուտներում եւ անպայման բարերիր կնոջդ Եսայիին, Բալիկիդ, դե կնոջդ Ռուզաննային, ինձ թվում է, որ բոլորը ճանաչում են երկչեի Ռուզաննա Մամբողջյանին։ Մի խոսքով, քեզ բարի ճանապարհ հարուստ, հույս ունենք, որ էլի կտեսնենք մեզ մոտ եւ համոզված եմ, որ ավելի լավ ժամանակներում։ Այո, ինչով մի լավ ժամանակներ։ Հայաստանի բարի Այսքանով էլ ավարտենք մեր ուշերը Հարութ Բամբուխյանի հետ եւ եւս մեկ անգամ բարի ճանապարհ ողջունելով ցանկանանք նրան երկար երկար տարիների շնորհակալություն։ Շնորհակալ եմ, միշտ նորանոր հանդիպում։